Что нельзя сделать, когда вы ваш смартфон поставили на зарядку? Այսինքն, ինչ կարելի անել, ինչը թույլատրված չէ անել, ինչն է վտանգավոր ձեր հեռախոսով զբաղվելուց, երբ որ դուք ձեր հեռախոսը դրել եք լիցքավորման։ Հենց առաջ ինչպես ճիշտ հասկացեք իմ հետ զբաղվել օգտագործելուց հետ իմ ասված այդ արտահայտությունից, կհասկանաք, որ հենց առաջինը, ամենաառաջին սխալ բանը, դա երբ որ հեռախոսով, երբ որ դուք հեռախոսով ձեր օգտագործում եք, վերալիցքավորման ժամանակ, այսինքն զարյատկի դրած չի կարելի օգտագործել, ինչու։ Եվ երբ դուք համ դրանով կրճատում եք ձեր մարդկոցի կյանքը, չեք խնայում նրա աշխատանքը, և ձեր հեռախոսը ավելի զգայուն է դառնում և նուրբ սկսում է ավելի շուտ լիցքաթափվել, համտականում է մարդկոցը, համտականում է բնիկը, որտեղից որ այդ մտել է, այդ զարյադշնիկը ընդհանուր առմամբ երկու տեղից է տականում գլխիկը, ադապտերը և իր այդ ծայրերը, վերջույթները։ Անցնենք երկրորդին, սա հենց առաջինը ամենակարևորն է, որովոր չպետք է անցնել երկրորդին։ Անցնենք երկրորդին, ինչ չի կարելի անել, երբ որ դուք լիցքավորման եք դրել, չի կարելի ուշուշ հետը, չի կարելի անտարբեր լինել հեռախոսի հանդեպ, այսինքն պետք է շուշուտ հետևեք, որ 100% չգա կանգնի, քանի որ շատերի փաստերով եւ ապացույցներով խորհուրդ չի տրվում հեռախոսը մինչև 100% պահել, քանի որ այդ 100-ից հետո կարող է ձեր մտքից էլ նույնիսկ դուրս գալ եւ դուք գործելով զբաղված լինեք, հեռախոսը տանը դրված լինի վերալիցքավորման եւ դուք մոռանաք, որ ձեր հեռախոսը պետք է հանեիք զարյատկայից, այսինքն կարող եք մոռանալ, որ շուտով ինքը 100% է լինելու, այդ իսկ պատճառով շուշուտ հետևեք, շուտ անցեք, հաճախակի անցեք նրա կողքով, ոչ պակաս, քան 3-4 անգամ, դրանից ոչ ավել էլ կարող եք չանել, բայց 3-4 անգամ գոնա հետևեք, որպիսի 90-95% լինի, հիմա նաև iOS 11-ում ավելացված է, ճիշտ է դաթվում մեր սկում, որ խապուսիկ է, որ իրենք ինադու են անում, որպիսի դուք շուշուտ հաճախակի փոխեք ձեր հեռախոսը այն պատճառով, որ ձեր հեռախոսը կսկսի մարդկոցի վրա ազդել այդ ձեր սխալ գործողությունը անելքը, բայց եկամ ապացուցվեց, որ ոչ, քանի որ շատերը օգտագործում են և դժգոհություններ չունեն, միացնում եք այս ռեժիմը, ընդհանուր առմամբ ձեր iOS 11-ի ոնց որ հենց միացրած է լինել ավտոմատային ռեժիմը, որ անջատված լինի, լցված լինի հենց արդեն 85%, 85%-ից հետո այստեղ գլխավոր մենյում զայդկա բերի, որ ռեժիմ էներգասբիրիժենյավ կլուչոն ի уже надо выключить зарядное устройство от телефона. Այդպիսի մի շատ հետաքրքիր ֆունկցիա նաև այդ կողմից, երրորդը անցնենք, հիմնականում այլ ֆունկցիաներ, այլ բաներ նաև, որ չի կարելի անել, առաջինում, հա, ուզում եի ասել, որ եթե չեք, եթե ձեզ պետք է օգտագործեք եւ ուզում եք դուք օգտագործել լիցքավորման պայմանը, բայց այն չի լսվել 100 եւ դուք չեք ուզում սպասել, ապա պարտադիր չէ իհարկե սպասելով է ասում, որ պետք է սպասեք մինչև վերջ, թե չէ վատ կլինի մարդկոցի համար, մի օգտագործեք դրված, ուղղակի հանեք մի քանի րոպեով, օգտագործեք եւ նորից դրեք։ Այդ գործողությունը բայց պետք է կրկնվի ոչ ավելին, քան 3 անգամ, 3 անգամից ավել չպետք է կրկնվի։ Նաև չի պետք չէ անթադ յարկը տատանել, բարձրացնել այս զարդյակի դրա ժամանակ, այսինքն ոնց որ ավտոյարկը կարող եք անջատել իր վրա, որ չազդի ընդհանրապես, եւ այլ խանգարող ֆունկցիաներ, որոնք կարող են ձեզ անհանգստացնել, անջատեք։ Իսկ արագ լիցքավորման համար, ես ձեզ ասեցի, ճիշտ լիցքավորման համար ինչ եք անում, որ կարող եք լուսին բաժինը միացնել, ինտերնետը անջատել, սամիացնել, յարկը իջացնել, ավտոյարկը նույնիսկ կարող եք անջատել եւ այս ռեժիմը միացնել night shift, օրինակ ինքը ցույց է տալիս առաջին անգամ մինչեւ ժամը 7, այսինքն առավոտից 3-ը կարող եք միացնել ինքը ինքնին, հետո ավտոմատիկ անջատվում է ավտոմատ կերպով եւ դուք կարող եք հետո ուզենաք նորից միացնել, կարող եք թողել այն ստանդարտ ռեժիմի աշխատանքի վրա։ Այսքան այն վիդեոյի մասին, հուսով եմ իմ ասելիքներով եւ իմ նշված փաստերով բավարարեցրի ձեզ եւ ձեր կարծիքները ընդհանուր առմամբ միահունչ կլինեն եւ այս մեկնաբանություններ բաժնում վիդեո, այս վիդեոյի տակ դուք կարող եք նշել, թե ինչ սխալներ եք գործել եւ որ արդեն հասկացել եք, որ ազդել է ձեր հեռախոսի վրա, եւ կարող եք առաջարկել ձեր տարբերակները, թե էլ ինչի կարելի անել ըստ ձեզ, քանի որ կարող է նաեւ էդ էլ ազդել ձեր հեռախոսի վրա, ձեզ հետ Գևորգը կհանդիպենք շատ շուտով։